Սիրելի Աստծո ժողովուրդ, բարև բոլորիդ, Տերը օրհնե մեր այս հիանալի օրը։ Մեր քուրը քիչ առաջ զանգեց, կվկայեր, թե Աստված ինչ հրաշքներ է գործել իր կյանքում մեր այդքան դժվար այցելությունից հետո։ Մի կուզեն իրան զանգեմ, մեկ քանի բառ պատմեց, միանգամից ձայնագրեմ, որ դուք էլ լսեք ու ուրախանաք, թե Տերը ինչ գործեր է ձեր աղոթքների, հատկապես մեր խմբակի բոլոր մեր եկեղեցու անդամները ինչ ձևի են կողքս կանգնած, հիմնականում բոլորը փոխանցումներ էին երել, որովհետև իրականում շատ-շատ ծախս գնաց այդ ընթացք, նաև ոստիկանը ինձ տուգանեց 20 դոլար, հիմա տվե, ասեցի՝ «Судите меня, ничего, судите», ինչի համար, որ հետիոտային անցումով չէի անցել, ժողովուրդ ջան։ Ինչևէ, մի զանգեմ Ռոզա քրոջը, թող վկայե ձեզի, թե Տերս ինչ հրաշքներ է գործել իրա կյանքի մեջ։ Լսենք իրան։ Այ չէ, օբշի խմբին զանգի, մի րոպեմ, կներեք, ժողովուրդ ջան, մի րոպեմ, ահա, հերթով մեր խմբակը կզանգե, ահա։ Ռոզա քուր ջան, հիմի ես արդեն տեսանյութը կպատրաստեմ, վկայեմ մեր ժողովուրդը, բոլորը իրականում շատ հետաքրքրված են, թեկուզ մեր եկեղեցու անդամները, որպեսզի իմանանք, թե Տերը ինչ հրաշքներ է երել մեզի համար։ Ես էլ երևի գլխաշոր անցնեմ։ Հա, կլսենք, քուր ջան։ Գնամ, ես էլ գնամ գլխաշոր։ Նայ, ասես, կուզես անցրա, քուրս։ Ահա։ Չէ, որ մինչև գնամ, այնտեղ ժամանակ կգնա։ Ես ավելի լավ է, սենց Դե պատմե, պատմե, գանձս, պատմե։ Հա։ Հա։ Հիմա ինչ եկար, Աննա քուր ջան, այս աղոթքներից հետո ոնց որ կյանքս փոխվեց, սիրտս թեթևացավ։ Ով որ ինձ կորցրել էր արդեն վաղուց եկան, էս երկու օր ես, հավատացեք, ժամանակ չունեմ։ Կոֆե դնեմ, եկանեմ, հետո հավաքեմ ետևներից։ Գալիս ու գալիս են։ Ես գնա ինչ որ ուրախացել եմ, որ դրանքից համա մի երկու բան եմ բերում։ Չէ, որ ասում, էս ինչ փոփոխություն եղավ իմ կյանքի մեջ։ Երեկ եկան լիքն ու բարին, ծաղիկներով եկան երեկ։ Այսօր լիքն ու բարին եկան։ Բա այսօր ինչ հրաշք ա եղել։ Դուք չեք պատկերացնի։ Հիմա ես ձեզ պատմեմ ինչ ա եղել։ Սպես պահեմ, քուր, թող քեզի տեսնեմ պատմելուց։ Պատմե, քուրս։ Պատմե, թող տեսնեմ։ Իմ մամաս 20 տարեկան ժամանակ որ ամուսնացել ա, իմ պապան, բանա, մարտունեցի ա եղել, մարտունեցի։ Իմ, որ իմ մաման ու պապան ամուսնացել են, իմ պապան ասել ա, մամայիս, աս մարի, քեզ տանեմ իմ գյուղը, քեզ տանը թացնեմ։ Էնա մորս որ տարել ա այնտեղ պապա, հորս, պապայիս ընկերը ասել ա, Լիպարիտ ջան, ասում ա, ինչ կեն, ես ուզում եմ քու կնոջ հետ քիր ու աղբետ դառնանք։ Գնացել են 20 տարեկան ժամանակ իմ մերս այդ պապայիս ընկերոջ հետ, բանա, էս մատը կտրել են իրար, էս մատը քսել են ժամում, քիր ու աղբեր են դառել։ Դրանից հետո անցել ա, այս ասեմ, մամաս 92, 70 տարի անցել ա, բայց այդ աղբերացուն, էս քեռիս, մորս այդ աղբերացուն, ում հետ քիր ու աղբեր են դառել, դրանք արդեն չկան։ Չկան, բայց իրանց երեխեքը արդեն մեծ են, մեծացել են, լավ, լավ հարուստ ապրում են, ֆերմեք ունեն, պանիրներ ունեն, պանիրներ են սարքում, տանում են այդ լոռու պանիր, կարմիր, այն թղթով որ սենց կա։ Հա, ահազրեք ինչ թավ պանիրներ ա, լոռու պանիր, կարմիր աբալոչկով, թղթով փաթթած։ Հա, իրանք Երևանում հանձնում են։ Ու տարին մեկ դրանք միշտ ինձ օգնություն են ղրկում, էլի, այդ տարի չկա, որ ուշադրություն չդարձնեն։ Դուք չեք պատկերացնի, Աննա քուր ջան, չեք պատկերացնի։ Ես հիմա այդ ղրկած թուղթը, ես կուղարկեմ ձեզ, ու դուք կկարդաք, որ ես ճիշտ եմ խոսում։ Այսօր իր աղջիկը զանգում ա, հորքուր ջան, ոնց ես, էս, էն, ասում, դե ասում, չես գիտա ոնց եմ, չեմ ման գալի, դժվարությունով եմ, էս, էն, պապան ուզում ա ձեզ մի փոքր գումար ուղարկի, ումի վրա ուղարկի։ Փառք Տիրոջս, փառք Աստծուն, փառք Աստծուն, փառք Հիսուսիս։ Ես չեք հլա չեմ ստացել, աղջկաս են բլանկը չեմ ուղարկել, որ տես ինչ ա եղել իմ հետ։ Մենակ թոռնիկից գրեցի, ասում, Վիկա, Վիոլետա ջան, տես ինչեր եղավ էս երկու օրվա մեջ, ինչ հրաշքներ եղավ, որ են տղեն մի որ չխաբե մի տարի կա ինչ որ, էս մամաս որ մահացավ ահագին օգնություն արի մի 3 տարի առաջ, հետո մի անգամ էլ էլի օպերացիա, բայց մի տարի խաբար չունեի, էս որ աղջիկ որ զանգեց, զարմացած, ինչ ա եղել, ինչի են զանգում։ Բա հորքու ջան, ասում ա, պապան ասում ա, քիչ գումար ուղարկի, մի վրա ուղարկի։ Սիրտս ոնց որ ասում, Աստված ջան, էս ինչ հրաշքներ եղավ, էս երկու օրվա մեջ, էս իմ բարեկամներից կորցրած եկան, գտին լիքնու բարին, այսօր էս հրաշք եղավ, ու էլի հույս ունեմ, որ էլի կեղնի։ Ով էր եկե, քուր, մեկ է ով էր եկե, սիշ, քու տղուտ, մահացած տղուտ, ով։ Հա, դիք է պատմելը։ Մահացած, իմ մահացած տղի կնգա մոր քուրն երեկ ինձ տենալու, Հայատում զարմացան, ասում ա, հիմա տղեն սաղա, փեսեն սաղա չեն գալի, չեն տենում, քու տղեն 30 տարի չկա եկել է քեզ տենալու, ու է կնիկը, էս խազեկ էս եկավ պերաշկի բերեց մի քանի հատ, ասում, Մարինա, գիտես, ասում, էս տղե, այս կնիկը իմ տղի, բանը, իմ հարսիս մոր քուրն ա, էս կնիկը ասում ա, գիտես ինչ թաուր կնիկը, ասում ա, ոնց կարելի ա ասել կնգան, մենք մոռանանք, ասում ա, միշտ էլ հիշում ենք ժամանակ, ժամանակ, նա որ աշխատում եմ, հիվանդ ա նայում, էլի նայ, աշխատում ա, իր Քանի տարի չէր եկե, Ռոզա քուր, քանի տարի է չէր եկե։ Երևի մի տարի, մի տարի չէր եկե, բայց միշտ ու մի տենում էր, վայ ուզում եմ Ռոզային գնամ տենամ, վայ ուզում եմ Ռոզային գնամ տենամ, վայ Ռոզային ուզում եմ տենամ, ասում այսօր ասեցի, գործը շուտ վերջացրեց, ասեցի, չէ, հերիք ա, ասում, երևի աղոթքներին էր սպասում։ Հա, հա։ Ժողովուրդ ջան, իրականում ինչ խոր գնացի Ռոզա քրոջ տունը, մի 3-4 ժամ ձեր տունն էի, չէ՞։ Այդքան ժամանակ, մեկ կարճ զրույցից հետո, այդքան ժամանակ անընդհատ Տերը աղոթքի տարավ, լեզուներով աղոթեցի, հայերեն աղոթեցի, էդ ինչ կան հռչակումներ էրեցի, շատ-շատ, ու իրականում ամեն աղոթքիցս հետո ուրախություն քիչներ։ Ես չհասկցա այդ ժամանակը ինչ եղանցավ։ Ճիշտ է, շատ դժվարությամբ գնացի, հասա տեղ, ճամփեն սիրտս կխառներ, որ կյանքում սրտխառնոց չեմ ունեցել, սիրտս թափեցի, գիշերը տակություն, բան, թողկու կար վրես, հաս, գրիպ, երևիքս էի, վիրուս է, բան, աղոթեցին խմբակով, մի խոսքով ետ գալուց մեկ ժամից ավել ման են եկել մերոնք կնձի, մեր պարային խումբը, ես իրանց Ռոզա քուրը կաստիլով, չի կրնա ոտի վրա կանգնի, եկել էր ինձի ճամփելու։ Մեկ ժամից ավել իրար ենք ման եկել, դուսը ցուրտ, Ռոզա քրոջ հակը ոչ սապոգ ունի, ոչ կոշիկ, կոշիկով է ու ժակետով, այդպես սառել է, բայց ես գիտեի, որ հա, այդտեղ է ճամփեն անցա փողոցը, ոստիկաններ եկան ինձի տուգանեցին, 20 դոլար այդտեղ տուգանեցին ոստիկանները, թե էսկան лари դուրսի, нет у меня лари, ըբսի, там напишите, что я не знала, откуда вы взялись, էլի կսեմ իրանց, կսեմ, ну и բան էր եկել, տուգանեք ինձ, ես պիտի չմուծեմ այդ փողը, մի խոսքով, այդտեղ այդտեղ տուգանվանք, եկա հարձակումներ, ու ես մի բան եմ հասկացար, իրականում Ռոզա քրոջ վրա սարսափելի շատ է անեծքը, շատ-շատ էր, բայց մի Աստված օրհնության դռներ բացեց։ Պատկերացրեք, միանգամից քան որ զանգել ենք, այս տեսանյութը պատրաստել եմ, պատրաստեմ ու էլ այն մյուս տեսանյութերից բանեն եմ էլի ժամանակի հետ կապված։ Ուրեմն մեր Ռոզա քուրը 7 ամսվա մեջ կորցրել է իրա երկու երեխին, չէ, Ռոզա քուր։ Իրա տղուն սպանել են, հա, ըդի կուզես դու պատմե, թող իմանան մեր երեխեքը, քուր ջան։ Տղես 20 տարեկան էր, 5 ամսվա պսակված, այսօր որ կնիկ եկել էր, այդ պսակված հարսից մորքուն էր էլի, 5 ամսվա պսակված էր։ Հետո էլ անցավ 7 ամսվա գլխին իմ աղջիկս պոչկեքով հիվանդացավ, ազոտը բարդեն լավ չէր, տարա Երևան հիվանդանոցում, Էրեբունի հիվանդանոցում մի ամիս պառկեց երեխեն, բուժեցին, բայց չկարողացան փրկեին, այնտեղ մահացավ իմ երեխեն, էն անդեղից բերինք Թիֆլիս, Վրաստան բերինք, այսենց, այսքան ես դժբախտության էլ մեջ եղել եմ, իմ տունս էլ հենա, սենց եղավ, մնացի Ամուսինն էլ է մահացած, ամուսինն էլ է մահացած, հիվանդություններ ունի շատ։ Հա։ Ամուսինս էլ 52 տարեկան մահացավ։ Էդ էլ տեն ինքն էլ էր ջահել։ Ես էլ Աստված ինձ պահեց, ընքան բան ա իմ հետ եղել։ Աստված ջան, մեքենան որ խփում ա մեկին, ռազ մահանում են։ Ես ապրեցի։ Մեքենան է խփել։ Մեքենան խփեց, երկու անգամ ինձ խփեց։ Ասում Աստված ջան, ես ինձ ուժ ես տալի, համբերություն ես տալի։ Հետը դարդին եմ դիմանում, հետս կամ իմ լավա տեսակ, էլի տեսակ, ես ինձ դրության մեջ է, էլի ես չեմ հույսս գցում, էլի ես իմ գոյությունս պաշտպանում եմ, որ գալողի դեմը շատ էլ սիրտս չի ու սենց չեմ կարա սիրտս դարտոց սիրտ ունեմ, էլի ծիծաղում եմ, էլի ընդունում եմ, էլի ճամփու եմ դնում, փառքը, փառքը շատ եղնի։ Անա քուր ջան, ես ձեզանից շատ շնորհակալ եմ, իմ քույրերից էլ եմ շատ շնորհակալ, իմ ջահել Ալիկից էլ եմ շնորհակալ։ Աստծու պահապան եղնի Ալիկ, ես ընքան սիրեցի տղին։ Ես ջահելներ շատ եմ սիրում, թող Մեր եկեղեցու երեխեն է Ալիկը, մեր խմբագիցը։ Շատ սիրեցի։ Անեց կուզեն այստեղ դեմս նստել, մի լավ հաթաթվի, մի լավ սիրեի։ Հա։ Մի լավ սիրեի։ Մի ինքն է կնայ, ես քու սազներդ, քուր ջան։ Հա, Փառք Աստծուն։ Ես շատ սիրեցի։ Հիմա քուրերը գիրեգունը զանգեց, ընեց ուրախացա, ահա հետս խոսած։ Հա, ես էլ եմ, հմիկ սպասենք ծառայություններին, որ քեզի հետ շատերը կապ պահեն, ես էլ իրան հրավիրել եմ մեր տուն, որ մեր տնից մենք իրար հետ ասու խոսակ, չէ, Ռուզա քուր ջան, կամ մեր տունը մնա։ Շատ մեծ ուրախությունով սիրով։ Այս սենց հրաշքն է, բայց ես հիմա, որ խոսալը կպրծնեմ, ես այդ բանկի թուղթը կղրկեմ։ Ես Աստծուց շատ վախենում եմ, ես ամեն խոսք որ խոսում եմ, պետք է Աստծու դեմը պատասխան տամ։ Ամեն, իհարկե, իհարկե, քուրս, մենք ամեկս պիտի կանգնենք Աստծու առաջ։ Ինչքան մաքուր ու սուրբ ապրենք, այնքան Աննա քուր ջան, Աննա քուր ջան, դուք մինչև ստեղ գալը, մինչև գալը ստեղ ինձ տենալը, ես ինչ որ պատմել եմ ձեզ, ճիշտ եմ ասել, թե սխալ։ Չէ, ճիշտ, քուր ջան, ամենահուզիչ, ամենահուզիչ այցելությունն է եղել։ Իրաքովս էլ չեղնի, բայց թող եղնի, իսպես թե այնպես եղավ։ Ես այնքան տպավորված, այնքան հուզված եմ ետեգե, այնքան կամեցող, այդ ինչքան ինձի նվերներ էր պատրաստել իր այդ վիճակի մեջ, հյուրասիրություն էր կազմակերպել, այն վերջի կոպեկները պատկերացրեք, տաքսուն է տվել, տաքսու փող չէր ունեցոր, եթե շտար, այդ մեր ժամվա մեջ մենք չէինք գտնի մեր գազելներին, դու միսա մեր պարի դասատուն, խմբով ընձի մանքուկան, մենք իրանց մանքուկանք, իրանց չենք գտնի, արդեն տաքսի ենք վերցրել, տաքսով կռուկ կու տանք, վերջի կոպեկները տվել է, վերջում հազիվ տաքսի ենք գտե, օր քուրը։ Օր տուն հասնի, Էքսևյանի 100 դոլար բերի, հասցրի 100 դոլարն է, սաղ ծախսեց մեր վրա մեր քուրը, մինչև տեղ հասցներ էլի, փառք Աստծուն, բայց ես գիտեմ, որ երեխեք ջան, պատահական չէր, ես մի բան եմ հասկացա, այցելությունները այնքան շատ կօգնեն, որ մարդկանց ճանչենք։ Ես հասկացա մի բան, որ շատ կարևոր է, որ այցելությունները շարունակվին։ Երբ որ մարդուն հեռախոսով կտեսնես, միկրոֆոնդ փակե, Ռուզա քուր ջան, երբ որ մարդուն հեռախոսով կաշխատիս, լրիվ ուրիշ է։ Երբ որ մարդու տունը անձամբ կեշտաս, լրիվ ուրիշ է։ Այդ պատճառով էլ մենք կշարունակենք մեր այցելությունները, շարունակենք մասնակցել, ովքեր որ կուզեն Ռոզա քրոջս օգնեն, օրհնեն, ինքը տուն չունի, ներկայացրի, Աստված կդնե ձեր սրտի մեջ, որ տուն տնեք, Աստված կշարժի, էսպես թե այնպես, այնքան աղոթքի տարավ էդ օրը, էդ ինչ ուժեղ հարձակում էր, էդ ինչքան բաներով անցանք մենք էդ օրը, բայց փառք Տիրոջս, հիանալի օր էր, օրհնված օր էր։ Ես կտամ մի համ հրաշք քրոջ, ճիշտ է, խմբակի մեջ կխոսանք, ես չէի պատկերացնել իրա քաղցրությունը, բայց ես Աստծով իհարկե Տերս թող իրան բերեմ, մեծ ուրախությամբ, մեծ սիրով կուզենայի, որ իրան տեսնեի իմ տունս, իմ կողքս քնել զարթնելով, մեր կողքը եղնելով։ Խմբակի անդամներից մեկի տղեն էս էլ էր, թե թող Ռոզա քուրը գա մեր տունը մնա, մամա, Թող գնանք, հա, մեզի հետ ապրի, կսեմ փառք Աստծուն Նարեկիս համար, մեր Աննա քրոջ տղեն, փառք Աստծուն Նարեկիս համար։ Բես որ Ռոզա քուր ջան, բոլորի սիրտը բաց է քեզի համար, շատ-շատ կսիրենք ու օրհնությունները դեր առջևում են։ Հələ ինքան մարդիկ կա, որ քնից պիտի Տերս արթնացնե ու ձեր տուն բերե, հələ նոր պիտի դիմավորես, քուր ջան, դիմավորես։ Էն որ լավ պայմանների մեջ ապրար, մեզի չմոռանաս, քուր ջան, երկու ծաղիկս առաջ պիտի դիս, էն որ կսեմ մեկ քանի մանեթ է մեզի փոխանց, որ շարունակենք մեր ծառայությունը։ Եղավ քուրս։ Իրականում անչափ ու անսահման ուրախացա, միանգամից տեսանյութներ կտեղադրեմ, էլ են մյուս տեսանյութերին չեմ անդրադառնա, արդեն իրանց տունը տեսա, որ նկարել եմ, իրա պայմանների հետ ծանոթացրի քրոջս ու Աստված այդ օրը աղոթքների միջոցով շատ անեծք քանդեց ու բացեց օրհնության դռներ։ Փառք Աստծուն, փառք Աստծուն ամեն ինչի համար։ Նորից շատ-շատ շնորհակալ եմ, բոլոր բոլորիցդ շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ Աստծուց, որ կա, դուք կաք, շնորհակալ եմ Աստծուց, որ իմ Ռոզա քուրս կա։ Իրականում մեր Ռոզա քուրը ինձի համար Աստվածաշնչի որբևայրի կնոջ պես, երկու լումայի պես, որ ինքը միշտ պատրաստ է զոհաբերել ու ցանել, նույնիսկ էս վիճակի մեջ ինքը գումար էր փոխանցել ու ես իրա գումարը փոխանցեցի էլի որբևայրի կնոջ, ես ստեղ էլ շատերին օգնեցի ձեր ուղարկած գումարներով ու շատ շատերը օրհնվան, իրականում եղեք օրհնված, մենք կշարունակենք գործել, ովքեր որ կուզեն էլի փոխանցումներ անեք, հարցեր ունիք, իմ համարս գրեք 098, ավելի շուտ սպես գրեք, +374 98 95 00 71։ Իսկ եթե կուզեք անձամբ միանգամից Ռոզա քրոջս տունն էշտակ, Վրաստանի մեջ կապրիք, ապա ինչի՞ չէ, կրնամ ձեզի զանգեք ինձի, իմ համար, ես իրա համարը տամ, գնացեք էս հրաշք աղջկա հետ ծանոթացեք։ Ռոզա քուր, լավ տղա արեղնի կառնիս, նշան պիսկը, բաց միկրոֆոնը, դիտիկ էլ լսենք։ Միկրոֆոնդ բաց։ Կարող է մարդիկ գիտենաս, ինչ գիտես, կան ամուսնության առաջարկ են։ Աղջի, միկրոֆոնդ բաց, լսենք։ Նշան պիս որ լավ ուզող ունենաս։ Ես արդեն են հասակին եմ։ Չէ, չի նշանվի, չի նշանվի։ Չէ, նշանվել չի ուզե։ Լավ, եղավ, լավ, հասկացանք, Ռոզա քուր ջան, նշանվել չի ուզե։ Երեխեն կուզե, որ իրա համար ազատ ապրի, էն շարուց փորձնքից հեռու, փառք Աստծուն։ Էն որ կսե լավ, լավ տղա էր, օրեղնի, մենք աղջիկ չունենք նշանելու։ Դիք այդպես, սկանը, ժողովուրդ ջան, լավ մնացեք, Ռոզա քուր ջան, կաղանա կերեց, ազս գիտեմ, որ չես նշանվի։ Խո երեկվա երեխեն չես։ Բայց մի հատ այցելության էի գնացել, սիրել պատմեմ ու վերջացնենք, 90 տարեկան էր այդ կնիկը, 90 տարեկան, հա։ Սենց որ լավ ուզող ունենաս կնշանվի, սա բան չի չեմ նշանվի։ Մեկից սա էդ իշքան խնդացիք, տես, դու 72 տարեկան ես, սկսես տարիքը չէ, այդ մարդը կզգար, որ իրա կյանքի նոր անցման շրջանն եմ, պես որ հարցը տեղին էր, էլի, մարդ 90 տարի, այդ բերանս չբացած, մեկից սա բան չի չեմ նշանվի։ Սկանը, ժողովուրդ ջան, լավ մնացեք, հեռախոսահամարս տեսանյութի տակ եք գրեմ, փոխանցումներ երեք, որովհետև հիմի կպատրաստվիմ Ռուսաստան էշտալու այցելությունների, էլի ընտանիքներ կան, որոնց պիտի այցելեմ ու Աստված եկեղեցի պիտի այցելեմ, որտեղ որ Ռուսաստանի եկեղեցին ինձի հրավիրել է այցելության, բես որ աշխատեք, օգնեք, որ էշտանք շատ տեղեր, աղոթենք, օրհնենք ու բարձրացնենք շատերին։ Ռոզա քուր ջան, վերջի խոսքը քուկդ է։ Սա, ինչ ունիս մեր բաժանորդներին ասելու։ Լավ չեմ լսում, մի քիչ ու Կսեմ, ինչ կուզես ասես մեր բաժանորդներին, մեր հավատակիցներին, ինչ կուզես ասես։ Ես կուզեմ, որ շատ շնորհակալ եմ բոլորիցդ, թող Աստված ձեզ բոլորիդ, Աստված պահապանեղնի, ձեր երեխաներին, ձեր թոռնիկներին, միշտ ուրախ լինենք, միշտ ուրախ լինենք, իրար թե կարանք մի բանով օգնած եղնենք։ Մեկը կդնենք, հազարը կվեկանենք, մեկը կցանենք, հազարը կվեկանենք։ Առողջություն եմ բոլորին ցանկանում, ուրախ ու երջանիկ եղեք։ Իրար տենալուց մենք միշտ ուրախ ժպիտով իրար տեսած եղնենք։ Իսկ իմ ջայլ Ալիկին երկար կյանք, առողջություն ու լավ բարի բախտ եղնի, Աստված միշտ իրա հետ եղնի, ինչ նպատակներ ունի, թող Աստված օգնի կատարի։ Մեր ջահել Ալիկը շատ սիրեցի, շատ։ Կուզեն այստեղ հիմա դեմս նստած եղնել, մի լավ հատկապես սիրեի, իմ քույրիկներին էլ սիրեցի, սաղին էլ սիրել եմ ու պահապան եղնի Հիսուսը բոլորին։ Աննա քուր ջան, ձեզ էլ եմ, ձեզանից շատ շնորհակալ եմ։ Ես մի բան ես զարմացա, ես ոնց ձեզ գտա։ Ես մի տարի նայում էի, նայում էի, նայում էի, նայում էի։ Վերջը մի օր պրյամ էֆիրում ես ձեզ բռնեցրի, այդտեղի ձեզ քեզ գտա։ Ոչ թե դա տիպ Հիսուսի շնորհքն էր, Հիսուսի շնորհքով ես ձեզ գտել եմ։ Փառք Աստծուն, փառք Աստծուն ամեն ինչի համար։ Փառք քեզ, Տեր ջան։ Ուղղակի արեք շնորհակալություն հայտնենք Տիրոջից, շնորհակալություն հայտնենք Աստծուց այսօրվա քու իրագործած հրաշքների համար։ Փառք քեզ, Տերս։ Միկրոֆոնդ փակե, Ռոզա քուր ջան։ Կգոհանամ քեզանից անչափ ու անսահման։ Շնորհակալ եմ, որ դու մեր ճանապարհները օրհնեցիր։ Շնորհակալ եմ քեզնից, որ իմ Ռոզա քրոջս տան վրայից ամեն տեսակի անեծք քանդեցիր։ Իրանց տունը լրիվ բռնագրավված կարծես եղներ, իրանց օրհնությունները։ Դու այդ օրը քանդեցիր ամեն անեծք, թուղթ ու գիր, հռչակումներ սխալ։ Ես կտեսնեի, թե ինչ դևերը չէին ուզում, որ մենք տեղ հասնեինք։ Հարձակումները շատ էր, բայց Աստված իր հրեշտակային բանակով կանգնավ մեր կողքը։ Փառք քեզի, Տերս։ Ինքան հոգիս լցրեցիր ուրախությունով ու ցնծությունով, Տեր ջան։ Ինքան հոգիս կուրախանար, ես իմ Ռոզա քրոջս այսպես ուրախ տեսա ու վկայությունները, որովհետև հոգուս մեջ մի հատ ուրիշ տեսակի հուզմունք ու ցավ կար, բայց ես գիտեի, որ Աստված իրա համար մեծ օրհնության դուռ պիտի բացե, որ իրա բոլոր ցանած արցունքները պիտի վերածի մեծ ուրախության արցունքների ու ցնծության։ Որ սիկ ամենափոքր սկիզբն է իրա օրհնությունների, որ շատ շատերին պիտի, Տերս, դու արթնացնես քներից ու ասես. «Ռոզայիս օգնեք, Ռոզայիս բարձրացրեք, Ռոզայիս տնով ապահովեք, Ռոզայիս սապուկով, վերարկուով, ամեն ինչով ապահովեք», որ իրա կյանքի նոր փուլի մեջ պիտի մտնի։ Տեր, ինքան շնորհակալ եմ քեզնից։ Դիկ դու ընծի կենես, ինչ որ ընծի ենես։ Պողոսը սկսե. ով կտկարանա ու ես չեմ տկարանա, ով կգայթակղվի ու իմ սիրտը չայրվի։ Կամ եթե մարմնի մի անդամը կփառավորվի, մյուսներն էլ կուրախանան։ Ինչ տարբերություն։ Ռոզային երեցիր, թե ինձի, Տեր ջան, այնքան ուրախացա այս ամեն ինչ, ինչ որ դու ընձ երածենես։ Գոհություն, շնորհակալություն, փառք, պատիվ քեզ, Տերս։ Կխնդրեմ ու կաղաչեմ, դու կպատրաստես, որ ես մի Ռուսաստան եշտամ։ Ինչ ծրագիր որ ունիս մեր միջոցով իրականացնելու, թող իրականություն դառնա, Տեր ջան։ Թող իրականություն դառնա քու կամքը մեր կյանքի ցանկացած ոլորտում։ Փառք, պատիվ, գոհություն, շնորհակալություն Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն, հավիտյանս։ Ամեն։ Հայր մեր, որ երկնքումն ես, սուրբ լինի քո անունը, քո թագավորությունը թող գա, քո կամքդ լինի երկրի վրա, ինչպես որ երկնքումն է։ Մեր ամենօրյա հացը տուր մեզ այսօր։ Ներիր մեր մեղքերը, ինչպես մենք էլ կներենք մեզ պարտականներին, և մի տար մեզ փորձության, այլ փրկիր մեզ չարից, որովհետև քոնն է թագավորությունը և զորությունը և փառքը հավիտյանս։ Ամեն։ Սիրելիներ, օրհնված եղնինք, Տերս թող փառավորվի ամեն մեկիս կյանքում։ Փառք Աստծուն այսօրվա հրաշք վկայության համար։ Փառք Աստծուն ամեն ինչի համար, մեր կրած դժվարությունների համար, ինչպես նաև իրա երկնքից թափած մեծ օրհնությունների համար։ Կսիրեմ բոլորիդ, շարունակեք իմ կողքս կանգնիք ու գիտեցեք, ձեր փոխանցումներից ամենաառաջինը մեր եկեղեցու անդամներն էին, համարյա բոլորը փոխանցումներ կատարել։ Բոլորիցդ նորից սկսեմ, շատ շնորհակալ եմ։ Էս ուրախությունը ընձի հետ դուք պարգևեցիք մեր էս քրոջը, որը իրականում կորած էր ու գտնվավ։ Անտեսված էր, բայց դառավ տեսանելի։ Էկուց արդեն դիսաղը ճանչեն, Ռոզայինց տան մոտը կապրիք, Ռոզային գիտեք, արդեն սաղ այ այդպես պիտի ճանչեն Ռոզային, որովհետև Ռոզան արդեն պիտի ճանաչված եղնի շատ շատերի կողմից, որովհետև Տերս իրան Ռոզոշկային իրա գիրկն է առել, չէ՞, Ռոզոշկա, красавица моя, умница моя։ Սկանը, ժողովուրդ ջան, հաջողություն բոլորիդ, բոլորիդ շատ կսիրեմ, աշխատինք նորից շարունակենք ուրախություններ պարգևել։ Հեռախոսը համարս ներքևը կդնեմ, շարունակեք առատությամբ ցանել, որովհետև ձեր ցանկը տեսեք որ պտուղներ է բերել, մեծ-մեծ պտուղներ։